Վարձակալության շուկայում գները կարգավորվել են, մասնագետներն են հայտնում։ Նախորդ երկու տարիներին ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով, երբ մարդկանց հոսքը ակտիվացել էր, վարձակալության գները շեշտակի բարձրացել էին։ Իսկ երբ որ այս ռելոկանտների հոսքը, միգրանտների ավելի շատ հոսքը դադարեց, որոշները գնացին, իրավիճակը փոխվեց մեր մոտ։ Այսինքն չկար այնպես խիստ մեծ պահանջարկ եւ ժամանակի ընթացքում սկսեց շուկան կարգավորման գնալ։ Եթե հիմա համեմատենք այդ նույն ժամանակահատվածի հետ, երբ որ մարդկանց ներ հոսք եղավ, բնականաբար գների տարբերություն կա։ Եվ այդ տարբերությունը այս ժամանակի գալիս է եւ շուկան կարգավորվում է։ Ըստ այդմ վերադառնում են հին ժամանակահատվածի գները, նշում է մասնագետը։ Ոչ մեկ չի կարող այդ շուկան կառավարել։ Դա կարգավորվող շուկա չի։ Դա սեփականության իրավունք է, երբ որ քաղաքացին ունի իր սեփականության վրա իրավունք եւ ինքն է իրացնում այդ իրավունքը, այսինքն ինչ գնով կհանձնի, ոնց կհանձնի, դա ոչ մեկ չի կարող միջամտի գները բարձրացնի կամ պակասի, դա իրավիճակով պայմանավորված է։ Կադաստրի կոմիտեից տեղեկացնում են, այս տարվա օգոստոսին անշարժ գույքի նկատմամբ իրականացվել է 852 վարձակալության գործարք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 6.6%-ով աճկա։ Գործարքների 54%-ը Երևանում է եղել, առաջատարները կենտրոն և արաբկիր վարչական շրջաններն են։ Երևան քաղաքում առավել շատ վարձակալության գործարք իրականացվել է հասարակական նշանակության նկատմամբ, քանակային առումով այն կազմում է 299, բայց տակուսային առումով նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ կազմել բնակարաններն են առաջատարը, այստեղ գրանցել են 42 վարձակալության գործարք, որը նախորդ տարվա օգոստոսի նկատմամբ աճել է 90 և ավել տոկոսի չափով, իսկ նախորդ ամսվա, այսինքն հուլիսի նկատմամբ 50 և ավել տոկոսի չափով։ Առավել քիչ վարձակալության գործարք գրանցվել է ավտոտնակների դեպքում 4 հատ։ Մարզերում այլ պատկեր է, ավելի շատ հողամասեր են վարձակալվել։ Գրանցել են 234 վարձակալության գործարք, որը նախորդ տարվա նկատմամբ գրեթե 2 անգամ աճել է, իսկ ամսվա նկատմամբ որոշակի նվազում ունենք։ Իսկ առավել քիչ գործարք այստեղ ևս իրականացվել է ավտոտնակների նկատմամբ, որոնք կազմում են թվով 3։ Կադաստրի կոմիտեի ներկայացրած վերլուծությունը, սակայն վարձակալության շուկայի ամբողջական պատկերը չի արտացոլում, քանի որ ոչ բոլոր վարձակալության գործարքներն են ստանում իրավունքի պետական գրանցում կադաստրի կոմիտեում։ Լիանա Խաչատուրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։